միայն պատկերացրեք, թե ինչպես են տասնյակ, ոչ, ես կասեի նույնիսկ, հարյուրավոր հանգամանքներ զարմանալիորեն դասավորվել հենց այնպես, որ մեր առջև հայտնվի այդ մաքուր էջը, որն անվանում ենք կյանք, և այն լրացնելու հնարավորությունն ու պարտավորությունը յուրաքանչյուրինսն է։ Ինչպիսին ենք ուզում տեսնել մեր կյանքը հարցին, հաջորդում է միանգամայն պարզ պատասխան, հետաքրքիր, առողջ ու երջանիկ։ Իսկ որքանով է կարևոր այս հարցում մեր դերը, արդյոք կան քայլեր, որոնք կերաշխավորեն այդ պատկերացումները։ Կյանքը բարդ է իր արտասովոր պարզությամբ, մանրուկների մեջ են հաճախ որոշիչ հանգամանքները։ Այս ամենը տեսնելու համար նախ և առաջ միշտ պետք է ձգտել դեպի լույսը, բարի ուղիղ և փոխաբերական իմաստներով։ Կյանքի առաջին իսկ օրվանից մենք տեղեկություններ ենք ուտակում, ճանաչում ենք աշխարհը, մարդկանց, մեզ և մեր կարողությունները։ Բացահայտումների այս շղթան մշտապես ուղեկցում է մեզ, այլ կերպ ասած գիտելիքի քաղցն անհագ է և բազում հարցերի պատասխաններ գտնելու ձգտումը, իրականում կենարար էներգիայի աղբյուր։ Գոյը, բացի ոգեղեն երևույթից, նաև միտք ու բովանդակային միջուկ ունի։ Իրական հաղթանակները միշտ հենվում են ազնվության վրա, ազնիվ մտքեր, ազնիվ ձգտումներ, ազնիվ արարքներ, նշանակում է միշտ հանգիստ խիղճ, իսկ սա պարարթող է համարձակության համար, որն էլ առաջնորդում է մեզ դեպի նոր ձեռքբերումներ։ Կյանքն իր յուրահատուկ տեմպն ունի, իսկ մեր օրերում այն մի քանի անգամ արագացել է։ Ալարկոտությունը կարող է դառնալ մեր ամենամեծ թշնամին։ Ձեր առջև դրեք բարդ խնդիրներ, որովհետև պարզ ճանապարհներ փնտրում են շատերը, որովհետև այդ դեպքում հաղթանակն այլ գին կունենա և ձեր մտածելու, գործելու ու նույնիսկ երևակայելու ունակությունները այլևս ավելի լայն ու մեծ հորիզոններ կգրավեն։ Անհնարին ոչինչ չկա արտահայտությունը, լոկ կարգախոսից պետք է վերածել իր ուղղությամբ։ Ամենօրյա անխոնջ աշխատանքը և ինքնակատարելագործման ձգտումը անպայմանորեն պարգևատրվում են շոշափելի արդյունքով։ Մի դադարեք շարժվել առաջ, որովհետև շարժման մեջ է կյանքը։ Մի դադարեք ստեղծագործել, որովհետև միտքը թռիչք է սիրում։ Մի դադարեք երազել, որովհետև դա սկիզբն է անհնարինի իրագործման։ Մի դադարեք վստահել, որովհետև կասկածները քայքայում են ամեն առողջ բան։ Մի դադարեք սիրել, որովհետև սերն է կյանքի ողջ իմաստը։ Եվ ապրել նշանակում է սիրել։ Ուրեմն դեպի մարդիկ, դեպի լավ գործերը, դեպի լավ լուրերը, դեպի կյանքը, հենց այսօր ու հիմա։